Ինչպես արդեն տեղեկացրել են կորեր առաջ ծնվել է երիտասարդ դերասանուհի Էվելինե Շահիրյանի եւ ռեժիսոր Հովանես Ղազարյանի որթին Դանիելը դերասանուհին ու նրա նորածին տղան արդեն տանն են այսօր էլ Սույքը Instagram-յան էջում կիսվել են նոր հոլովակով որտեղ Հովանեսը բարձրացնում է շատ կարևոր հարց Այն մասին, որ երեխա ունենալուց հետո հայրիկները նույնպես շատ կարևոր դեր պետք է ունենան։ Լինեն կնոջ ու երեխայի կողքին, քաջալերով խոսքեր ասեն, նորաթուղ մայրիկներին եւ օգնեն ամեն հարցում։ Մենք հայրիկները զուգար աշխատելուց երեխայի ու նրա մայրիկի կենածը խմելուց բացի պետք է միշտ նրանց հանդեպ էմոցիոնալ աջակցություն ցույցաբերենք։ Հրապարակմանկից գրել էր Հովանեսը. Տերասանուհին ել իր հերթին կիսվել էր այդ հոլովակով ու գրել Թղամարդու դերը ընտանիքում այնքան կարևոր է, իմ ուրախadir ու նրբազգաց ամուսին հրապարակմանկից գրել էր Էվելինան։ Թե դե իսկ մենք առաջարկում ենք դիտել Սուիկի հրապարակածոլովակները այսօրերի ընթացքում։ ենք նայե որ Դանիելը իսկական ու մեծ նվեր էր հայရိքի համար քանի որ Դանիելը ծնվել է հենց ռեժիսոր Հովանես Ղազարյանի ծննդյան օրը Դե իսկ մենք առաջարկում ենք դիտել այդ հոլովակը ու նաև մի քանի այլ տեսանյութեր որոնք երեկ հրաապարակել է զույգք Instagram-յան իրենց էջերում Նշենք նաեւ որ դեր քեզ գիշերի նևելին անսեղան էր պատրաստել ու հայտնել որ ժամերան ծամուսնու ծննդյան օրն է։ Երիտասարդ դերասանուհին նաեւ ամուսնու հետ լուսանկար էր հրապարակել ու գրառում արել։ Յուրաքանչյուր մարտ կյանքում ունի երկու կարևոր ընտրություն՝ կողակից եւ մասնագիտություն։ Իսկ մնացած ամեն բան սկսած ընկերներից այս կամ այլ կերպ բխում են այդ ընտրությունից։ Երբ ամեն տարի կյանքումը չեն հայտնվում մեծ քանակի մարտիկ ու նույն կերպ էլ կյանքից հետառնում Այլ հայտնվում են քիչ ու մնային մարտիկ, դա ճիշտ ապրելու նշան է։ Երբ քո հարազat քաղաքից գալիս ես մայրաքաղաք ու աշխատում քո մասնագիտությամբ, դա ճիշտ ապրելու նշան է։ Երբ ամուսնանում ես, իրոք սիրելով դա ճիշտ ապրելու նշան է։ Երբ շրջապատդ ֆիլտրելուց հետո ունես 5-ից ավելի իսկական ընկերներ ու անհաշվելի հարազat սրտացավ մարտիկ, դա ճիշտ ապրելու նշան է։ Ու վերջապես, երբ 31 տարեկան ես դառնում ու ծնունդդ կարող է Միամիտ կինդ քեզ երախան ու վիրի, դա ճիշտ ապրելու դիմաց աստծո պարգևն է։ Դա աստված բոլորն իրենց ծննդյան օրերը իրենց կան այնքան երջանիկ, որքան ես, երբ ամեն անգամ հետ եմ նայում ու ծախսած ասորերը անալիզ եմ անում։ 12-նացնի սկսենք շնորհավորել։ Instagram-յան իրաճում գրել էր Evelinan։ Հավելենք նաև, որ Հովանեսը Evelin-ի ամուսնության առաջարկություն էր առաջ արել շատ անսպասելի, երբ նրանք մասնակցում էին մի համերգի։ Այդ առաջարկությունից առաջ առաջ հետո Հովանեսն ու Evelinan մասնակցել են նաև Bravo-ի հետ հարցազրույցի, որի ժամանակ պատմել են իրենց ընտանիքների եւ մեծ սիրո պատմության մասին։ Evelinan նշել էր հետեւյալը. «Մեծացել եմ արվեստագետների ընտանիքում։ Սիրել եմ թատրոնն հե� ու Փոքր տարիքից եղել տատիկի ու հորակրոջս ներկայացումերին ու փորձերին, երբեմն ինչեվ պրեմիերան անգիր գիտեի ներկայացումը, այդ մտնոլորտը վարագիջ եղավ, որը քիսի եսэл ընդունվում Թատերական ինստիտուտ։ Ունեցել եմ շատ լավ пейզար եւ ուրախ մանկություն։ Երևի թե վերջին ցերուններից եմ, ով առավոտից երեկո Բաքուում խաղալով է անցկացրել։ Անգեղծացել էր Էվելինան, իսկ Հովանեսը այսքան ներ պատմել։ Մեր ընտանիքում արվեստագետներ ընդհանրապես չեն եղել։ Գյումրիի ամենակարթու թաղամասերից համարվող Գերցենիցը։ Որ եղբորս ընտանիքի հետ նույն բակում են ապրել ու մեծացել 4 եղբայրներով։ Կինոներ շատ եմ նայել։ Ես էլ սյուժեներեի մտածում ու բեմադրում խաղալիքներով։ Այնպես է յանուն, որ սերիան ավարտվի։ Իսկ հաջորդ աորը շարունակում էին նույն տեղից։ Տեսարանին համապատասխանել երկեի միացնում։ Հետագայում ռեժիսուրան ընտրեց իսկ եղբայրըս լուսանկարչությունը։ Խոսելով մասնագիտության ընտրության մասին Հովանեսը նշեց. Առաջին դասարանում ցանկացել եմ դիեզերա գնաց դառնալ, երկրորդում՝ իրավաբան։ Հայրս Հովանես անունով քննիչ ընկեր ուներ, որը թղթապանակը թևի տակ դրած գալիս էր mertun, դրա համար էլ ուզում էին մեծանալ ու նրապես դառնալ, բայց չորրորդ դասարանից արդեն հստակ գիտեի, որ կինոներ եմ նկարելու։ Մինչև իսկապես ընդունվեցի ինստիտուտ և բոլորը զարմացան, թե ինչպես է այդքան վաղ տարիքում կողնորոշվել։ Այս մասին Իևս Էվելինա խոսել էր։ Գիտեի, որ դերասանուհի եմ դառնալու, բայց եղել է շրջան, որ մտածել եմ ուսուցչուհի եւ տնտեսագետ լինելու մասին։ Դպրոցում քիմիա շատ էի սիրում եւ մայրս համոզում էր բժիշկական ընդունվել։ Բոլոր հարազատները ձմ매 էին, որ դերասանուհի լինեմ, բայց չեն էլ խոճնդոտել։ Պարզապես նրանց տարապանքը փորձուն էր։ Ուրախ եմ, որ լսեցի Սրտիս Ձայնն ու ընտրեցի իմ ուզածը, որովհետև եթե մի կորց չես սիրում, լավ մասնագետ դառնալ չես կարող։ Անկեղծացել է Ռևելինան ու խոսել նաև Տատիկի, դերասանուհի Էվելինա Շահինյանի եւ նրա տված խորհուրդների մասին։ Տատիկը հիմնականում ցոհելինում։ Ինչն ինձ երջանկացնում է Եղբայրս Արման Մարկարյանը պատմում է որ ամեն եթերից հետո տատիկը զանգում է ու ասում Արման ջան ամեն ինչ շատ լավ է բայց սա բայց նա բայց նա ճիշտ խորհուրդներ է տալիս տատիկը գալիս էր իմ ուսանողական ներկայացումները նայելու դիպլոմայինի ժամանակ էլ ասած որ ձերքերս չպետք է խաչեի քանի որ այն բնորոշ չեր կերպարին այլ դիտողություն չարեց ինքնինց իսկապես ուրախացրեց Նույն հartzազրույցի ժամանակ գեղեցիկ զույգը պատմել էր նաև, որ ցանոթացել է հատուկ դասարան հերոստասերիալի նկարահանումների ժամանակ։ Էվելինան այս մասին այսպիսի մի արտահայտություն էր արել։ Մինչ քասինգը մեզ արդեն ցանոթացրել էին, բայց այդ մասին մոռացել էին։ Հովանեսն է տպավորվել առաջին հանդիպումից։ Դե ես հիշվող եմ։ Այնպեսի կրթություն եմ ստացել, որ սերիալը ваты է ու փչացնում է դերասանին, բայց եկավ մի պահ, որ շատ էի ուզում նկարահանվել, թեև այլ, այլ աշխատանք ունեի։ Կաստինգից հետո նաև թատրոնում փորձի եկա ու փետրվարից իմ կյանքում հեղաշրջում եցավ։ Ամեն ինչ փոխվեց դեպի լավը։ Կաստինգի մասին խոսեց նաև Հովանեսը։ Նրա ներկայությունը հաճելի էր, որը ժամանակ անցավ ու զգացմունքներ առաջացան, բայց սարեցի ու մի կողմ գցեցի՝ տարվելով միայն գործով։ Արդեն 4 ամիս աշխատել էինք, երբ հասկացա, որ ամեն ինչ շատ լուրջ է ու որոշեցի հետը խոսել։ Այս ամենին Էվելինան հավելեց։ Հովանեսը դերասան Համլետ Ղապլանյանի ինքերն է ու միասին հաճախ էին նկարներ հրապարակում։ Կարծել էի, թե եղբայրներ են։ Երբ մի օր թատրոնում Մարիամ Ադամյանը մեզ ծանոթացրեց, ճանաչեցի՝ Համոյի եղբայրն է։ คաստինգի առաջին օրը շատ էր տպավորվել ու աշխատանքի վայրում ընկերوذ Հովանեսին։ Պատմեցի, որ ռեժիսորը դուրս եկել է սոց سانցերում գտա նրան ու ցույց տվեցի հովոն ընկերության հայտ ուղարկեց վարկենական հանեցի մտածելով որ տեսած չի լինի հովանեսնэл հավելեց իսկ եթե տեսել է ու ճուզեցի միանգամից ընթունել մի քիչ սпасեցի իսկ երբ ուզում էի ընթունել այնպես ստացվեց ինքս ուղարկեց միասին ծիծաղելով պատմել էին հովանեսնու ևելինան տես քստարնյուզը այս հոլովակի համար առանձնացրել էր այսքանը